Իհարկե անվանագրում են, որ 4 հնդաշրջանը եղել է բացառիկ, ընթացել է բացառիկ պայմաններում, ազգային ժողովը իր 5 ամիսների հերթական 5 ամիսների աշխատանքի 3 ամիսը անցկացրել է արտակարգելության պայմաններում եւ դրան հաջորդած 3 ամիսների ընթացքում է լավտահերթ նիստերն ու հնդաշրջաններն ընթացել են արտակարգելության պայմաններում, սա ֆորս մաժորային իրավիճակ էր, որը իր ազդեցությունը օրենսդրական գործընթացի վրա ունեցել է։ Չգիտեմ պատգամավորները որքանով կապեն այդ իրավիճակի հետ հիմնական ցուցանիշը, օրենքների քանակը 4-րդ նստաշրջանի ընթացքում այսպես բացառիկ ավելացում է ընդունված օրենքների գրանցվել, խորհրդարանը 2 անգամ ավելի շատ օրենք է ընդունել, քան 3-րդ նստաշրջանի ընթացքում 169, 345 այս նստաշրջանում, այսինքն միավոր ժամանակում շուտ 2 անգամ ավելի արագ է օրինագծերն ընդունվել, և այս ցուցանիշով մենք զեկություն գնահատական ունենք, որ ազգային ժողովը մոտեցել է նախորդ գումարումների ազգային ժողովներին, և օրինագծերի քննարկումը հաճախ ավելի շատ վերածվում էր մեխանիկական գործընթացի, բայց որպես այսպես իսկապես օբյեկտիվ դիտարկող կողմ արձանագրել ենք, որ 4-րդ նստաշրջանի խորհրդարանը գործել է արտակարգելության պայմաններում, և այս կտրուխ աճը օրենքների որոշակիորեն պայմանավորված է եղել համավարակի այսպես տարածման տեղերին հակազդելու միտված կառավարության նախաձեռնությունների ավելացմամբ։ Բացի դրանից այս իրավիճակը այսպես շատ հաճախ ստեղծել է անկազմակերպ համակարգվածության պակաս ունեցող իրավիճակներ, մենք մի քանի օրենսդրական նախաձեռնություններ ենք առանձնացրել, որոնք առաջին ընթերցմամբ ասենք ընդունվել են միաձայն, երկրորդ ընթերցմամբ մերժվել, օրինակ նման նախագիծ ունեցել է և խորհրդարանական մեծ ամասնությունը և Լուսավոր Հայաստանը, այսպես դիրքորոշումների արագ փոփոխությամբ օրինագծեր, բացի դրանից զեկություն կա ամրագրում, որ նկատել ենք օրենքների քանակը արհեստականորեն ավելացնելու միտում, հատուկ ընտրել և գտել ենք մի շարք օրինագծեր, և նույն խմբակցության 2 տարբեր պատգամավորներ նույն օրենքում փոփոխություններ են առաջարկում, որոնք հաջող անգամ քննարկվել են նույն դեպքում նիստերի ընթացքում։ Այսինքն փորձել ենք օրենքների քանակական աճը դիտարկել մի քանի տեսանկյուններից, թե կառավարության օրենսդրական նախաձեռնության ինովականության ընդգծված աճի, թե խորհրդարանի ներսում այսպես քանակ ապահովելու միտումներ նկատելով, և թե նաև այսպես համակարգվածության կազմակերպվածության պակաս նկատելով խորհրդարանի աշխատանքի մեջ։ Պարբերաբար ամփոփում ենք, թե օրենքների որ մասն է եղել խորհրդարանին, որ մասը կառավարությանը, նախորդ նստաշրջանում հիշում եք, մենք բացառիկ ցուցանիշ էինք արձանագրել մեր դիտարկումների ընթացքում դեռևս չհանդիպած, որ 30%-ը ստեղծ օրենքների ընդունված ստեղծվել էր խորհրդարանում պատգամավորների կամ խմբակցությունների կողմից, նահանջ արձանագրվել այս առումով խորհրդարանի մասնաբաժին ընդհանուրի մեջ շուրջ 17%-ը, թեև էլի օբյեկտիվորեն ասենք, որ բացարձակ թվերով խորհրդարանի հեղինակած օրենքները ավելի շատ են, քան նախորդ նստաշրջանի ընթացքում, բայց 2.5 անգամ աճել են կառավարության ներկայացրած նախագծերը, ու այդ ֆոնին արդեն համամասնությունը խորհրդարանի նվազել է։ Այսպես շատ ընդգծված աճել են խորհրդարանական մեծամասնության հեղինակած նախագծերը, մենք ունենք քանակական տվյալներ, ես չեմ ուզում դրանց վրա կենտրոնանալ, բայց տոկոսային առումով ինքը 16%-ով ավելի շատ օրենք է դրել շրջանառության մեջ, քան նախորդ նստաշրջանում, իսկ ընդդիմադիրները 15%-ով ավելի պակաս են գոլում, այս ցուցանիշները թե ընդունված օրինագծերի մասին են, թե շրջանառության մեջ դրված։ 21 նախագիծ, որոնք մերժվել են, օրակարգ չեն ընդգրկվել, համամասնորեն բաշխվում են Լուսավոր Հայաստանի և ԲՀԿ-ի միջև 11-10 հարաբերակցությամբ, միտումը պահպանվում է, այսինքն օրակարգ հիմնականում չեն ընդգրկվում և քննարկման հնարավորությունից զրկվում են ընդդիմության նախաձեռնությունները,
սրանք ընդհանուր առմամբ օրենսդրական ակտիվության մասով խորհրդարանում ցուցանիշներն են, առանձին ամփոփում ունեն զեկույցում, արտակարգ դրության շրջանում քանակական ցուցանիշներ և փորձագիտական վերլուծություն խորհրդարանի արտադրողականության և չեր կարող զեկույցի մասը մնալ սահմանադրական դատարանի շուրջ գործընթացից, խորհրդարանը այս հարցը փորձում է լուծել երրորդ նստաշրջանից սկսած, տարբեր քայլերը ձեռնարկել, չորրորդ քայլներ թերևս, որով սահմանադրական փոփոխությունների նախաձեռնումը դիտարկել են, թե ինչպես են դրանք ներկայացվել, ինչպես են քննարկվել, հիմնական արձանագրումն այն է, որ առաջին անգամ խորհրդարանի կողմից գործարկված իսկ կարևոր իրավունքը սահմանադրության մեջ փոփոխություն անելու իրավունքը իրացվել է ըստ էության միայն խորհրդարանական մեծամասնության ուժերով, առանց ընդդիմադիրների մասնակցության, թե քննարկման փուլում, թե քննարկման ընթացքում և թե նախաձեռնությունը ներկայացնելու ընթացքում։ Հետաքրքիր ամփոփումներ ունենք լսումների հետ կապված, քննիչ հանձնաժողովների աշխատանքի հետ կապված, իսկապես լուրջ աշխատանք կազմակերպություն մեր դիտարկումները որպես կանոն, այսպես լուսաբանումը սկսվում և ավարտվում է հիմնականում այսպես ակտիվության ցուցանիշներով, բացակայության ցուցանիշներով,